չորանա ոտոտ Նիկոլ, որ դու եկար իշխանության, չորանա լեզուտ, որ ճանաչեցիր Արցախը, Ադրբեջանի տարածքային ամբողջություն, չորանա այդ ձեռդ, որ ստորագրեցիր Արցախի, որ ասում է, այս վերջի գործողությունների ցեղասպանության, որ ասում է, վերջին բանը, վերջնակետը։ Համագործակցել են Հայաստանի իշխանության ներկայացուցիչների հետ իրականացնելու ծրագիրը, ես տենց եմ անվանում, որովհետև դուք կօգնել եք սրան իրականացնելու Արցախի ազման ծրագիրը, վերջում տենց է դառնում։ Ինչքան այդ մարդը 6 տարվա մեջ ասել են ապագա կա, ապագա կա, մենք աղետ ենք տեսել այդ ապագան, մենք տեսել ենք կործանում, մենք տեսել ենք, որ ասում բացի վատ բաներից այդ ապագայից ոչ մի բան չտեսանք։ Բայց որ խաղության պայմանագիրը, խիչի մի հատ գերպետություն գալիս տեղ գարանտ կայնում։ Մենակ պատրաստ են միջնորդի դերում լինեն։ Գարանտի դերում չկա ոչ մի պետություն, չկա ոչ Ամերիկան, ոչ մի գերպետություն չի կանում։ Դա ինչի մասին է խոսում, որ իրանք էլ գիտեն, որ սա խաղության բան չկա ստե։ Սա ծրագիր է, որոնք համատեղ իրականացնում են։ Հերիքա մարդիկ նույն դեմքերն են տեսնում, նույն բաներն են տեսնում, չեմ ասում բան են անում, դե չեն կարում, չեն, չի կարում, չի ստացվում, դե տեղը տվեք ուրիշ մարդուն, թող ուրիշ կան, այս ժողովրդի մեջ կան հզոր տղեր, կան առած ունեցած տղեր, ճամփա անցած տղեր կունեն։